Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումն է Փարեվցուզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի 37-րդ նիստ Երևանի մեջ փաստվեցավ Ավրորա Մարտիգայանյանի եւ հայրենիում իրականացված ցեղասպանության հանդակներ միջազգ հուշագործող քանդակ։ Փակուն Արցախին կերևարված ռազմական ղեկավարության դեմ նոր մեղադրանք է ներգրավված։ Փակուն անհատ գործնեայ ճակատագիրների վերահանման հարցին ուղղությամբ չի համագործակցել Արևելյան Հայաստանին հետ ԱԿՆ-ի խոսնակ։ Արդարության հասնելու ճանապարհին հայ-պատանների ճակատագիրը պետքի առաջնային լա քնարկում Ժնևին մեջ։ Իսրայելական փանակը հայտարարած է, որ օրերը չեն մտնել Բեյրութ կամ Լիբանանի խոշոր քաղաքներ։ 30 սեպտեմբեր տեղի ունեցավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի նիստը։ Նիստի փաստման խոսքով հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյան։ Նախագահ Արմինակ Աբրահամյան նիստին ատեն հայտնեց, թե որքան կարևոր աշխատանքներ իրականացվեցան Գոմինդասի 155-ամյա կնույված Էքսան Պրովանսի Գիտաժողովի եւ տեղի ունեցած համերգին կազմակերպման համար։ Գիտաժողովի նշանակալից ելույթով հանդես եկած նախագահ Արմինակ Աբրահամյան անարժեվորած էր Արևմտյան Հայաստանի մշակութային ժառանգության պահպանումը։ Նիստի նախագահի շահագրգես նաև ցուցահանդեսին մասին, որտեղ ներկայացված էր հայկական մշակույթի ժառանգությունը։ Տիկի նախագահ Լիդիա Մարկոսյան հայտնեց Կոմիդաս վարտաբեդի շքանշանին կարևորության մասին։ Նիստին ավարտին պարոն Աբրահամյանը Սավոլյովին կրնանք պաշտպանել մեր իրավունքները եւ ներկայացնել այն իրականությունը, որով հետ միջազգային համայնությունը կսկսե հաշվի նստել։ Գոմիդասի թանգային ինստիտուտին այգին մեջ փացվեցավ Ավրորա Մարտիգանյանի եւ հայրենիում իրականացված ցեղասպանության հատակներ նվիրված հուշագոթող քանդակը, որը նախաձեռնած է Ավրորա մարդասիրական նախաձեռնությունը։ Փաստման առողոթենը ես ցուցադրվեցավ Ավրորային լուսաբաց անիմացիոն վավերագրական ֆիլմը։ Ավրորա Մարտիգանյան հայրենիում իրականացված ցեղասպանությունը վերաբերած հոլիվուդյան աստղ եւ բարերար ոգեշնչած է Ավրորա նախաձեռնության ստեղծմանը։ Հուշագոթողին հեղինակը Վիգեն Ավետիսն է եւ այն գներգասնե Մարտիգանյանի Գյանքի երկու փուլերը ցեղասպանության սարսափները միջև փրկություն ԱՄՆ-ին մեջ։ Փաստման առողջությանը մասնակցեցին բազմաթիվ բազմավոր հյուրեր՝ Աթիվն ու Վարաֆեյան, Խաժակակ եպիսկոպոս Պարսամյան եւ այլք։ Մատենաթանը ներգրավեցավ Մադիա Մարտասիրա ցերագին վերջինը ճնվիրված նորաբաց հուշակոթողը, որը ցուցադրվի միջև 2024 թվական 07 հոկտեմբեր։ Փակուն Արցախի ռազմական ղեկավարությանն ուշնինձու մեղադրանք առաջադրած, որն ավելի շատ զավեշտի է նման։ Ադրբեջանի գլխավոր դատախազ Քյամրան Ալիևի խոսքով իթիվս նախորդ մեղադրանքներու անոնք մեղադրվի նաև պատմամշակութային ուշարձանները ոչնչացման համար։ Դատախազը հավելած է, որ ցերպակալվածներու բոլոր իրավունքներն իբր պաշտպանված են։ Անկի յուրաքանչյուր ունի քանի փաստաբան եւ իրավունք ունի ճանոթանալ կորձի նյութերը։ Ադրբեջանի գլխավոր դատախազությունը քրեական գործերը հարուցած Արցախի նախկին ռազմական ղեկավարներին 15-ի նկատմամբ 2023 թվական սեպտեմբերին փակվի իրականացված զանգվածային ռազմական ագրեսիային հետևանքով Արցախի ռազմական ղեկավարության մասմամբ օրինապար կանանավորված է տարված փակում։ Անոնց մեղադրանք առաջադրված ահաբեկչության ֆինանսավորման, որոնք նախատեսված ինվաստ կազմավորումներու խմբավորումներ ստեղծելու ահաբեկչության նպատակով արժանքներ անցկացնելու համար։ Արևելյան Հայաստանի արտաքին գործոց նախարարության մամուլի խոսնակ Անի Փաթելյան անդրադարձ է Ռադար Արմենիայի հարցմանը կապված փակվի մեկնաբանություններու հետ Հայաստանը կհրաժարվի տրամադրել տեղեկատվություն անհայտ կորած անձանց վերաբերյալ։ Անդ գծած է, որ Արևելյան Հայաստանը մշտապես շահակրկրված է եղած հումանի դերխնդիրներու աթիվ անհայտ գործածներու ճակատագրերու պարզմամբ։ Հայկական կողմն ունի 1008 անհայտ գործածներ եւ նախկինը փակվին է փոխանցված անոնց մասնակցներու տվյալներ 2024 թվական մայիսին նախատեսված հանդիպումը երկու կողմերու հանձնաժողովներու միջև չկայացավ փակվի մերժման պատճառով։ Փակվի արձակումներու հետևանքով բազմաթիվ հայեր բռնյան հետացած են, սակայն չնայած ապացույցները փակուն չի համագործակցել մարդու իրավունքներու միջազգային կառույցներուն հետ։ ՄԿ գրասենյակի մեջ հրապարակված փաստաթուղթերը կհաստատեն 2024 թվական 24 հայերու գերեվարումին դեպքերը։ Ժնևի մեջ կայացած է մարդու իրավունքներն փակվի մեջ հայկարանավորների ճակատագիրը քննարկում, որը կազմակերպված է քրիստոնեական համաշխարհային կազմակերպության ժնևյան գրասենյակը։ Կազմակերպության ներկայացուցիչ Ջոլ Վելդքեմփ հիշեցուց, որ մեկ տարի առաջ Արցախի բռնի դեղ հանումների վերջնական փուլի մեջ էր եւ վերջին 3 տարիները հայերը պատանդության դարձած էր կառավարման կազմակերպման միջոց։ Այսօր դասնյակ հայեր դեռ կփախվին փակվին մեջ։ Քննարկման բանախոսները ընդգծեցան, որ այս մարդու ճակատագիրը պետք է առաջներ թլա արդարության հասնելու ճանապարհին։ Իսրայելի փանակի խոսնակ կոնտրադիմադ Դանիել Հագայանը ասաց, որ Իսրայելի փանակի զորքերը չեն մտնել Բեյրութ կամ Լիբանանյան որևէ խոշոր քաղաք, նշելով, որ Իսրայելին ցամաքային գործողությունը հյուսիսային հարևանին դեմ կլա հնարավորինս կարճ
Great Times of Israel-ը։ Լրագրողները հայտարարության նշած է, որ իսրայելական զորքերը չեն պատրաստվել դեպի Բեյրութ։ Մենք չենք պատրաստվել գնալ դեպի հարավային Լիբանանի քաղաքներ։ Մենք գտնանալու ենք աշխուղերու տարածքները, մեր սահմանը հարող տարածքը։ Մենք ամեն ինչ կնենք աս տարածքին մեջ, որպեսզի ապամոնտաժենք Հեզբոլահի ենթակառուցվածքը, ասաց Էյան։ Հարցին, թե որքան ժամանակ կնա շարունակվի ցամաքային գործողությունները, Հագարի պատասխանած է, որ ես ադոնք չեմ բացահայտել ճշնամին, բայց մենք հատկանենք, որ քան հնարավոր է արագ օրեր, շաբաթներ։ Մենք կնենք այն, ինչ անհրաժեշտ է, սահմանափակ եւ դեղայնացված օպերացիա, որը մենք հիմա կնենք։ Այսօրվան համար այսքանը, մաց եք, բարյավ։